Ա, ես քանի որ դեռ իմ ցայնը չեմ լսում, ես ամերիկաներները ցանկան։ Եթե լսվում է YouTube-ում, խնդրում եմ իմաց տվեք, մենք եթերում ենք բոլոր պլատֆորմներով՝ Facebook, YouTube, Instagram եւ իհարկե ռադիո։ Խնդրեմ արձագանքեք, ես կտեսնեմ, ասྟեղ կարդամ ձեր հաղորդակցությունները, համագործակցի արժեվում է։ Փորձեմ հասկանալ։ շոպատվ արն փոփում միասին ինչպես եւ խոստացել է այս զայնի որակի մասին եւս մեկ-մեկ զայնը շոթ շոթ բարձր չի միտեսակ կտրուկ չի օքե լավ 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 փորձենք հասկանալ Okay, քանի որ եթերում են ողջին արգելի բարեկամներ, ողջ եթեր, ցայնը դուրս չի գալի։ Արս էսի ծերեւի, հա, մի քիչ ավելի կառնավորվես ցայնը երևի, մի քիչ, մի քիչ ավելի հա կտրուկ է, շատ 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 կտրուկ է։ Ոខեր մեզ դիտում են YouTube-ով, եւ Facebook-ով, խնդրում ենք կիսվել, ապա դիլիցա, share, հա, ինչու, որովհետեւ ինչպես մեր նախորդ հանդիպման ժամանակ ասացի, զարգացնում եմ YouTube-յան edge-ը եւ YouTube-յան ալգորիթմները ուսումնասիրելով ող բարձվում է ինչքան շատ լայք են սխմում, ինչքան հա շեեր են անում, այդքան հաշվարկը մանի հա տարածումը տեսանյութի տեղը գտնում դրաမှာ բոլոր բլոգերները, թե պետք է երբեք երբ ինչ բլոգեր չեմ համարում, բայց բոլոր բլոգերները իրենց տեսանյութերը սկսում են հենց այդ նախադասությամբ բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայքի կոճակը եւ եթե հավանում եք իմ գործունեությունը, կիսում եք մտկերը, նայեւ արտահայտեք մեկնաբանություններով, կարող եք նաեւ դառնալ ալիքի գործընկերը, այնտեղ sponsorship ալիքը բան կա, հա, հղումը կա։ Դե ինչ, ընկերներ, իհարկե շապաթված վերջին ամենաղմկահարույց վերնագրերը Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունն է ականապարտություն, որը իհարկե նոր չէ, տասնամյակների վաղեմություն ունի, բայց հայտնի դերպես վերջին տասնամյակների ընթացքում ամենակտրուկ սրացումներ այս պահի դերությամբ հարյուրավոր արդեն զոհերի մասն են խոսում, իսրայելական կայքերը 600 իսրայելցու մասն են խոսում, փոքր ավել պաղեստինյան կողմն է խոսում, հիմա շատերը կասեն ինչու է սրան հանկարծակի արցյոք կոտրվեց իզրայելական հագցարայությունների մասադի մասին պատմող է լեգենդները առայն որ ամեն ինչ հաշվարկում են ամեն ինչ գիտեն եւ այլն եւ այլն եւ այլն ինչպես ստացվեց որ հանկարծ այսպեսի աղետ էր հասունանում նախ սեկտոր գազան արմավիրի մարզից փոքր տեղա ինչքան ինչքան ներկայացտեմ ու չափազանց փոքր տեղա էլի քանի կա 60 քարակուսի կիլոմետրային շատ փոքր մի հատ տարածք է որը համեն դեպս այս օստորա շվելուցաբանների ես դեյախ չեմ չեմ կարող ինձ վերակրել մտկերը բայց ասում են որ հակաօդային պաշտպանությունը ընդհանրապես համակարգային կան, կան ակտիվ է գործում որ հնարավոր չէ ընդդից որևէ բան թռներ Իսրայելի կողմ ել չեմ ասում մետաղյակո ըժելիեստը կուպլ մետաղա գմբեթ կոչող հակաօդային պաշտպանություն որ աշխարի լավագույններից մեկն է եթե ոչ լավագույնը կարողացավ ամեն դեպքում բաց թողնել իր ուշադրության տակից հarticle-ներ, անկելեն Աշկելոն քաղաքի ուղությամբ եւ այլն։ Ահա Աշկելոն քաղաքի վրա ի մենք بابակային մտերիմ մարտիկ ունենք Աշկելոն քաղաքից մեզ փորձում ենք կապ հաստատել, որևէצב չի լինում։ Ամեն դեպքում կողնապահություն չեմ ուզում անել, ը, թե պետք է Իսրայելը այո, Ադրբեջանի կողմից է ոնց ոսեմ ֆինանսավորել է ասեմ կամ տեխնիկա եւ վաճառել եւ այլն, բայց քանի որ ես զբաղվում եմ մասնագիտությունից միջազգային վերլուծությունն է, ապա ռոսկե կանոնը միջազգային վերլուծության կոգնոպոլիտա դա արդեն դառնում է ռոպագանդա։ Ես խոսելու եմ այս թեմայի շուրջ հնարավորն է չեզոք, իշխանող որ իմ հայկականությունը, իմ հայ ազգությունը, հա մենք կարողանան դա դույլտալ փորձենք հասկանալ ինչ տեղի ունեցավ եւ երբեք մեզ չառանցնացնենք այս տարածաշրջանից որտեւ աստված ոչ անի Իրանը ով այսքան ակտիվորեն համասին թե ֆինանսավորել է թե աջակցել է հոգեվոր հո, առաջնորդը բանի հա այաթոլան բացի բաց աճացեց բաց եւ այլն արդյոք սա կհանգեցնի Իրանի ներքաշմանը այս ռազմական գործողություններով ինչուակի աղետ կլինի բառացիորեն իշխանով էստեղ ռուսական հետ կարելի գտնել ինչ խանով է սա իսրայելական հրահրում եւ սա դրանք այս բոլոր հարցերի հա պատասխանները կփորձեմ գտնել միասին եթե ունեք հարցեր սիրով գրեք ես կպատասխանեմ կը լսեմ youtube-ը իմ աչքի արջև է հسا կոմենտները գալիս են հա youtube-ը ստանում եմ օքեյ լսվում է ամեն ինչ նորմալ է ողջույն ողջույն փրիվետից նովոսիբիրսկա ողջույն հարգելիներս այո ողջունում եմ ազգիս հարգանքներս ռաֆայել ջան փրիվետիկ է բրաուն ննա ռոջան ոնց եք երևի լավ հհհհհ ող� Արթագան մի հարց ունեմ։ Բարեկամներ հարց ունե գրեք, ինչի մասն է խոսքը։ Նորից ու նորից ուրախ եմ դեզ լսել։ ես հարցի այդ կապված ես YouTube-ը, բանով, Facebook-ով շատ եմ ստանում հաղորդագրություններ գրում են Ռավջանoverline։ ասեմ դուք դիգրես անծանոթ մարդու։ Դիտի գրես բարև ձեզ Պողոս։ Ոնց էք։ Ну այդ այդ երկխոսության ժամանակը չկա, ժողովուրդ ջան։ Եթե անցանոթ մարդը գրում է, բարոյաց ձեզ ราֆայել ջան, ես ես ինչ մարդ եմ, ես հարցնում եմ կամ ես ինչ մի ինչոր մի բանով եք դիմել, ես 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 կարճ լակոնիկ մի նախադասության մեջ։ Մի սպասեք, որ ես պիտի մտեմ դիալոգի մեջ։ Դուք 팟կասթում եք, չէ՞, ինձ մոտ ամեն առավոտ նույն եթե չասեմ 100-ներով, քանի տասնյակ հավորտակություն եմ ստանում, այդ ուղակի մի խոսքով։ Օրիշոն Ռաֆայել ջան ինչու են մեր հայերը ուրախանում Իսրայելի վրա հարτσակումից ինչու են ուրախանում որովհետեւ Իսրայելը բազմիցս ֆինանսավորում է եւ այդ վերջին Արցախյան ազդեցից հետո баազմապատիկ նաթիրներով իզրայելական զենքու զինամթերքեր մատակարարում ադրբեջանին եւ դրա համար քանի որ մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք մենք sense բանով այն երկրաշար աստծու estés estésար աստծո դատաստանը եկավ ու չենս ապուշապուշ բաներից են խոսում երկրաշար ժողավորացան բան բայց ցավոք սրտի վերնախավին քաղաքական եւ աշակութային բան չի տեղի ունենում։ Շառքային ժողովուրդը ասենք բանում Աշկելոնում ապրող, չգիտեմ, ի՞նչ օհնեգություն։ Աշկելոնում ապրող, չգիտեմ, ի՞նչ մի հատ կին։ Ինքը ի՞նչ մեğավոր է, որ բանը ասենք ռումբերը եկան իրա շենքը տեսակ, դո շենքերը կանձվում են, եկան, ես շենքերը կանձեցի։ Կամ այդ կակական էլիտաներն են անում, չէ, էտանում են վերնախավի ներկայացուցիչները։ Մենք ուրախանում ենք, որովհետև նույն էլ երկրաշարժի պատմությունը եղավ Թուրքիայում, Թուրքիան ֆինանսավորեց, ահա աստվածបាន արեց, նախ այդ յևրեների աստվածնա։ Ասենք, դուք եթե խորը նայում ես, էլի ո՞նց պատտվում են գալիս են գրույնեն կարդում, ասենք ի՞նչ պատժեց Հիսուսը հрийայր մովսես Հարիայեր, այսինքն մեր ամբողջ սարբերը հрьяներեին մեծ մասը ամենայն դեպքում մովսեսից, դե իակովից, հովանեսից, հովանես մկրտից, բոլորը այսինքն, հա, դա գործող ֆիլմից նիմալիս էт բոլոր այդ մարտիկ հрьяներ են ասեն իրանից իրանց գախին վերեցին ասեն նո հասկանում ենք որ անգլագիտությունը ուրախանում ենք որովհետեւ հա էմոցիոնալ բաներ ա տեղի ունենում բայց իմ կարծիքով պետք է լուրջ մտա հոգվել որովհետեւ Իրանը կարող է ներթափանցել է ամբողջ գործառույթների մեջ ու մի ակտարաժա շրջանում քիչ թե շատ հայերի պրոհայկական ուշ կա ինքը կարող է ներթափանցել այդը ու դառնալ թիրախ ես մի ելուու 3 տարի առաջ եմ ասել որ արցախյան հարցը եւ ադրբեջանի վրա իսրայելի թիրախը հա որ ստավ կենտրոնելին ադրբեջանի վրա դա ոչ թե հայերի դեմ է այլ Իրանին շրջապատելու եւ Իրանին հաջորդ պրոբլեմը Իրանն է Իրանի հետ հարցերը մակրելու համար եւ ի՞նչն ցանկանում որ ադրբեջանն ցույց է եւ չհայտարարվի բայց իսրայելական բազաներ կան որոնք Իրանի հետ հաշվներ կկլուցեն որովհետեւ բազմիցս ամենաբարձր մակարդակներով Իրանը Իսրայել պետականության դեմ արտահայտվել եւ բնականաբար չեն կարող այդ ամինչը հենց այնպես թողնել։ Իրանը այո, Իսրայել պետության դեմ է։ Ես խորս կտամ, ովքեր ժամանակ ունեն ուրեմն ինչեր աննեն։ Գայաննե, հա, գայաննե։ Գևորքյան Երևի Իրանագետ Эмило Песмян ճշտեմ։ Չէ, Կարինե, Կարինեն Իշկյանն է։ Կարինե Գևորքյան անկերներ, կարին կարին Իրանագետ, Ռուսաստանում աշխատող, մեր հայրենակիցն է, Զարմանալիորեն ճեզոք, իդեփա գիտեք, որ ռուսական մեդիայից մի քիչ զսուշ եմ, եմ լինում, ասում է սրան, ասացք, բանս, միայն այն որ TikTok-ին Կարինեի մուտքը ռուսական ֆեդերալ ալիքներ, եթե չասեմ արկելված ԱՊ-ը իրենց կան հաջող մեքենտեղ չենք տեսնում, խոսում են նրա մասին, որ նա մավականին բան չեզոք արثار հա միդ քոնի իրանագետ է մասնագետությամբ ֆայլուն դիապետում իր է իրաներենին պարսկերենին ավելի ճիշտ հաճախ լինում է այնտեղ եւ ուակի ուսումնասիրեք իր գործերը հաստատ չեք փոշմանի բնականաբար հայաստանի վրա չեր կարող հա դնել ստավկեն ինչպես ասում ենք իսրայելը իրանի հետ այդ որոշակի ճասուններ գոնե կօգտատրելու համար, դե պետք է Իրանին դերագնահատել չի կարելի դա շատ հզոր երկիր այդ է, այդի Ադվանստանը չի, ժողովուրդը ինչ որ քոչորց եղ չի, դա հազարամյակների քաղաքակարություն է, շատ լուրջ, բան այո, տոնտեսապես ռավտիչակի մեջ են, այո, դե կրոնական, հա, այդ ընդհանրապես կորոնա, այս միշտ ասում կորոնա աղի է դա, բայց կորոնա հետապահ է Իրան շատ բաներից այդ մանավանդ ծայրահեղ կրոնական հա երևույթները դրաမှာ գուցե իրանք տեխնիկապես եւ այլն չեն, չեն կարող մրցել մնացած աշխարի ազատ աշխարի երկրների հետ բայց երբեք չթերագնահատեք որովհետեւ տեսնում եք միջուկային ինչ գործառույթներ են հա իրականացնում այդ հագեցումը հա որը որպեսզի զենք ստեղծեն կասկածում եմ ունեն թե չէ զենք բայց այ այնու ամենայնիվ Ամերիկա, Իսրայել եւ Եվրոպա տեսնում եք, ինչ ակտիվ կերպով Իսրայելին սատար կանգնեցին եւ այս հarctում Իրանը մնաց մենակ։ Հիմա տեսնենք որեգոր։ Ես ես կասկածում եմ, որ կմիջամտի, բայց բարի նախանձով եմ լցվում, ինչքան լավ է նորմալ դաշնակից ունենալը։ Տեսեք ինչ եղա, վարկանապես թե պարոն բանը։ Բայդենը եւ թե Պենտագոնի ղեկավարը ռոպեների ընդհացքում միանգամից զանգեցին Նյատանյաուին, խոսեցին, մենք ողջունում ենք ինքնապաշտպանվելու ձեր իրավունքը, մենք սատարում ենք եւ ԼոgetElementById, ոստ, հա, պարոն Պենտագոնի ղեկավարը, պարոն ԼոgetElementById, ինչով որ կարող են օգնել։ Այ մարդ sense դաշնակից ունա ոչ թե գալիս են երկիրը դեթ 100 կիլոմետրով 100 քառակուսի կիլոմետր գრავում են։ Վեցամիս խնդրում ես, որ միհատ անտեր nist գումարեն հաշկանան, գრავել են թե չէ։ Ներթափանցում ելել է թե չէ։ Եվ այդ նիստը ավարտվում է, դե քանի որ սահման չկա, մենք չգիտենք ներթափանցում ելելա թե չէ։ Դրա մարանգեններ, ինչ դաշտագից ունես, այդտիսի երկիրել դու ես, անկախ պատմական անցիալից։ Այո, Հայաստանի եւ Ռուսաստանի միջև պատմական անցիալ կա, իրեն լաբեջերել են եղել, դավաճանական են եղել, եղել ամոտ բաներ են եղել, այդ հասկանալի է, բոլոր ժողովրդերում կա, բայց քաղաքականության մեջ այդ մոտեցմամբ շարժվելը աղետաբեր է, շարժվել է որովհետև չկա այտենս բան հավիտենական դաշնակից, հավիտենական ընկեր, դու կարաս ընկեր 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 լինես, մեկենես դավաճան ես, ինչպես եղել է։ Որ հասկանս մի ոպե, ընկե գործի ելումով մենք նախորդ թողարկման հթածում Դավիթ Բեկ եւ Մխիթար Սպարապետ էին քննարկում։ Հերթական անգամ դիտեցի ֆիլմը Դավիդ Բեկերը մխիթար սարապետ անկենը բացարձակ իրականության հետ ոչ թե աղերս ճունի, այլ ելում է 20%ն է իրական այդ ֆիլմի։ Այդ դրվակները որ ուսները գալիս են պատատվում են Դավիդ Բեկը լացում, այդ Սերո Խանզատյանի մխիթար սարապետ վեպից է այդ դրվակները վերցրած։ Մենք պիտի հասկանանք, որ այդ թվերին ֆիլմը դինակարբեր հաստատվել ցենզուրայի կողմից։ Իս ցենզուրան չէր հաստատի, եթե հังարձ դեղ որևէ հակառուսական բան լիներ։ Անտեղ այո, իհարկե Ռուսաստանին պետք է ներկայացնեին որպես ֆրկիչ, անտեղ ընդհանապես State AVTC կերպարը, ոնց ասեմ, ոչ թե սուտ է, այլ ձևերի տունը կանդելեն։ Տերավետից դե ընկեր դավաճանել է, Տերավետից գնացել է Իսրայել դարպասը բացելուց հետո այնտեղ վերջում բոլոր պատմիշները փաստում են, մխիթար սարապետի գլուխը կտրել են եւ նվիրել են Թավրիզի շահին, այտես բաներ չկա ኪնոյի մեջ, որովհետեւ այնտեղ մի քիչ ազգին հանկարծ բացսաբար կներկացնեին։ Մեր աղետ այնտեղ է տեղ կանոն, որ ամեն ինչը ներկացնեն հնարավորինս ճիշտ գույների մեջ։ Իսկ ճիշտ գույները, այսինքն խափենք կարճ ասած։ Դե որ խափենք, խափել հ... խափելության մեջ կապրենք, երցիկի մեջ կապենք ու կմնանք այսօլվան։ Գնացինք առաջ։ Ահա։ ես կարծում եմ ոչ մի բան այգամ չպետքի ուրախանաս։ Դե, հա։ Իսրայելը միշտ ասում է՝ օկտեմ ադրբեջանցիներին եւ օկնում եմ Ղարաբաղ ադրբեջան դարձնել նորից զենք ամեն ինչով օկնում է ադրբեջանին, երեւի հայաստանին բնաջինջի նո բանա բնաջնջել բարս խալա բնաջնջում չի լինում բը դաջնջել դի բանջի էլի թաթար մոնղոլական արշավանքներից Հիմա Հայաստան անպայման հզոր հovanavor գտնի Ֆրանսիա թյալ օкնող գտնի Վիկտորա իր հարց Հայաստանը ինչ հովանավոր գտնեի բան, այն ինչը չգիտեմ, գովազդային փաթեթ է, այն ինչ է հովանավոր գտնի, ինչ արշակում հովանավոր։ Անկեներ կանոն համար 1. Հայաստանը ոչ մեկին պետք չի։ Կան այդ այդ քետից նոր բխում է մնացած այդ հեքիաթները, այդ вороշվելուծավան, տարած բանի ինչ են ասում, տարածաշրջանոց բախվում են հզորագույն երկրների շահերը։ Անկեներ տարածաշրջանոց հզորագույն երկրների շահերը բխեին այə այս հարցը այսքան ջուր չեր քաշի, ինչպես ասում են, այսքան արյուն արյունա արյուն հեղություն չէ լինի ծենակորավ։ Լսում եք, انگկին եթե ծենակորավ։ Հը, ը մի դուսաս այսպես։ Ինչոր գնաց եկավ թե ինձ աթում, ո՞նք էներս YouTube-ը, ես գիտակ, ես Facebook-ի մարդ եմ, YouTube-ը մի քիչ այն չեմ նախտրում, բայց գործընկերներս խորհուրդ են տալիս YouTube-ը ակտիվացնեմ, դրա համար եմ YouTube-ով լայվ անում հաստատ հաճոք nervəs է ճիերիքում, բայց ինչև է դա։ Ա-ը լսում եմ, լսում եմ։ Մի խոսքով, Հայաստանը ոչ մի, էլ իմ նախ ոչ ի՞նչ մի դարտա հայտում եմ, դա իմ անձնական կարծիքն է։ Այդ որ սկսում եք դե բանավիճել, կես թվումա, այտենս չի եւ այլն, բան կեներ։ Մտեք, եթե զբաղվեք վելույթությամբ, համասարաններ ավարտեք, սովորեք, չգիտեմ, մի բան, դուք էի ձեր կարծիքը արտա, այդ էլ մի խնդրում եմ, ես ոչ մեկի չեմ բանավիճում։ Ես բարձրաձայնում եմ իմ մտքերը, խնդրում եմ դուք էլ սուտա, այտենս չի, բան։ Մանավանդ կոմենտներում, այսքան թե սաղ թողեմ, նստեմ ձեր կոմենտներին հակադարձեմ կամ եւ այլն։ Հայաստանը այս բահի դերությամ ոչ մեկին պետք չի։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանը աշխարհին ոչ մի բան չունի տալու, Հայը Իրան չունի ոչ մի բան տալու, բաց իր լաց ու կոցից, բացի այդ մուրացկանությունից։ Սաղ աշխարհին ձեռներես parzած ցեղաստմանը լեմփել կի, ով է ուզում տենց մարդույթ ընկերություն անի։ Այդ նույն հակադարձողին եմ խոսքս ուղում։ Դու կուզենաս, ընկեր ունենաս, ով որ ամբողջ օրը լացումա, Այուր ամբողջովին քեզ էս փորաուսում, ով որ ոչ կর্তություն ունի, ոչ նորմալ տուն ունի, ոչ մի բան իրան ծեցում են, ջարդում են եւ այլն բան, ու անտար գարիսա քեզ օգտությանա կանչում, բայց ու լավ ասես լավ, օքեյ, խղճը հալությունից մի քիչ օգտեն, բայց 1 2 3 4 5 6 բան ինքն է հա նույնն ընդ գնում է այդ նույն կarakterի մեջ։ Իրան խելոք չի բան գնում, հրահրում է մի հատ ուժեղ մարկա դրան, հրահրում է բան, տփոցը ուտում է վազումակոմը դաս մաղբեջան դաս օկնես, բայց ախոր 1 2 3 4 շատ Ինքիշ քերու խաղա Իրանից էլի մի negաց ու բան եւ այլն խմածա չի հասկանում ինչա ասում։ Դե ինքս չի։ Սպանեցիկ էլի Աստված ինքս սպանեցիկ էլի։ Հարց եմ տալի՝ ինչ ունի Հայաստանը տալու աշխարին։ Գիտելիքներ ունի տալու։ Ինա գիտելիքներ դարերով, դարերով բոլոր կայսրություններուն գիտելիք տվողը մենք ենք եղել։ Տարել են Հայաստանը ոչ մի բան չի մնում, տեղ տանում են դուրս։ Ակադեմիաներ, համասարաններ, իրավական համակարգ, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սپانեցի, ջորջ ջան, այդ պաթոսով։ Եର୍բոր հայը կհասկանա, որ ինքը Իրան ունի բան տալու, ինքն իրեն հենց այդ ժամանակ աշխարը նոր աշհադրություն կդարձնի։ Հեքիաթներին հերիք հավատակ։ Մենք 130 տարի արնվազան, այս հեքիաթի մեջ ենք։ Ես հաճախ այս թեման բարձրացնելով պատմությունների մեջ չեմ ընդգնում, բայց ճշմարտությունից չes փախչի։ Խաղցր սուտը երբեք չի կարող առավել լինել, քան դառը ճշմարտությունը։ Парон Рафаэли, հարք է ձեր կարծիքն է, բայց ի նկատի ունեցեք, որ ունենք շատ մեծ լսարան։ Հա, օքեյ, այսինքն ի՞նչ անեմ, հարմարում եմ լսարանին։ Երբեք։ Ես եմ վելույտաբաններից կամ բաներից չեմ, հա, հանրային դեմքերից չեմ, որ ի՞նչ ասեմ այսօր, որ դուրները գամ։ Ինչի մասին խոսեմ, որ լայք հավաքեմ։ Երբեք չի եղել տես բան։ Ես մտotum եմ եթե ասենք ունեմ որոշ թեմաներ առանձնացած, խոսում եմ micronaut-ն եւ այլն։ Երբեք չեմ հարմար բան անում։ Ինչ կուզենան լսեն, թե ինչ չեն ուզենան լսեն, ով որ ուզում լսի, օկեյ, կարող է դուրս գալ եւ հեռանալ եւ Ահա, հա, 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 հրաֆա ջան, երբեք գնալու Հայաստան ձեր նմանած դերակետ մարկանս հravel-ը յերաշխի։ Մեր երկրում աշխատենք։ Հաշված օրերից՝ մյա էսին միացտեմ բավական շոկեվելու մենmost 40 աստիճան է աստտվածին կաման հոկտեմբեր շատ շոկա հու մի խոսքով հաշված օրից այո գալու եմ հայաստան այո աշխատանքի հราวեր ունեմ մի քանի տեղերից տեսնենք մոնդ ինչպես ես երբեք չեմ խորշել հայաստան գալուց քյանքից ճնշող արդեն գալի ասել քեսից ավելին լավ դուրս է ապրելով Հայաստանում երբեք կապերս չեմ խզել։ Ուղակի։ Ինդ, Գիտեք ո՞նց։ Հայրենասիրության չափանիշ այդ այնքան տարի երբեք կենացեր չեմ խմել։ 33 տարեկան մարտեմ, որ գործի ելով հաճախ մասնակցում եմ միջոցառումների, երբեք զինվորի կենաց հայրենիքի հողի համար, չգիտեմ, ասենց-ասենց բաներ չեմ հասկանում, օտեր իմ կարծիքով հայրենասիրությունը նախ օկտակար ու գեղեցիկ կանքով ապրելն է օկտակար ասելով դեզինք 3 րոպեс բանա հիմա պատկերացրա կին տղամարդ հարաբերուց է ընտանիքում եթե ամուսինը հարբեցող է կամ չգիտեմ կինը մանեկող է եթե զույգերից մեկը և, չգիտեմ, ասենք, անդադար ուշերտուն գալիս, հարփած եւ այլն, բայց անդադար ասում ես, թե սիրում եմ քաղցրəs կամ այն մեկը, չգիտե, առանցքես կյանք չունեմ ես եսես, ես, բայց հասկանում եմ, որ կոպիտ ասած թքած ունեն մեկը մեկի վրա, բաժարձակ սարտացածություն չկա։ Հիմա ինչ խանովա դա ընտանիք։ Իրար չեն ուզում տեսնեն, իրար հետ չեն ուզում ապրեն, բայց ինչ խանովա։ Մեր իրականությունը այդպես չի։ Ես մտածում ճանաչում 40 տարի հայերի քչ մեղը ասեմ օքեյ դիած 5 միլիոն դոլարանոց վիլայում եմ ապրում բրբանկի սարերում ամառը գնա դիած ամառը Իտալիա պիտի երթամ օքեյ գարունը գնա իմ գարուն ախպեր գարունը կորսիկայեն պիտի հաճախեմ ասում դե տենց որ լինի էլ Հայաստան չես գնա հա ասում է Հայաստան դես էի ինչ կարացա գնա քալում եմ մի հատ։ Ինչո՞ւ պետքն է կարել այդ մարկանցը։ Բայց հայրենի սիրություն։ Թարգեք։ Մեկը Facebook-ում հենց մի հատ մեկը այս հողը հիշիր, մենք գալու ենք, բլոկում եմ միանգամից այդ մարկանցը։ Բլոկում եմ, որտե՞ղ է ապուշություն։ Լավ։ Դուք արդեն մրցում եք։ Դե հա Հայաստանը։ Ահա, չէ, այստեղ բավականի շոք։ Գնանք առաջ լավ։ Այստեղ որոշ մարկանց առուններ են տալիս այս սրան, լսեկներն, լսեկը հասկանաք, թե Հայաստանն ու՞մը պետք։ Միշտ զարմանում եմ մարկանցը, որ ովքեր ուրիշի ուրիշին լսելով գալիս են եզրակացության, ու այլ Իրան լսեկը հասկանաք։ Օկեյ ոչ մեկին չի ուզում vaťաբանել բայց մարտ արարածը տարբերվում է նրանով որ ինքը մտածել է կարողանում մեր եթերները ողողված են մարտկանցով ովքեր ձեր փոխարեն մտածում են ձեր գլուխը բաներ են լցնում ու ձեզնից խլում են մարտ արարածի ամենակարևոր հատկանիշը հատկությունը մտածելը դուք նստում եք բազմոցի վրա ճորբան եք ուտում ու լսում եք մարտկանց որ կը արդեն մտածել են, ովքեր արդեն yezrakatsrel են, ովքեր արդեն նախ օբյեկտիվությունն էլ շատ կարևոր է հասկանալու համար, ով որտեղից են եկել, որտեղ են գնում, ինչ են ուզում անեն եւ այլն, ու գալ yezrakatsության։ Սովորաբար երբեք մի հոգու չպիտի լսես, որովհետեւ եթե մարդը մտածող արարած է, երևույթի մանավանդ վտանգավոր երևույթի մասին, ինքը մի երկու-երեք աղբյուր պիտի լսի։ Պողոսին լսի, Մարտիրոսին լսի, աշտոնական կայքի չմտնի, ցանոթին լսի եւ այլն եւ ինքը որպես մարտարարաց գայեզրակացության։ Իսկ մեր հայ ժողովուրդը, քանի որ ինքը ագիտացված ժողովուրդ է, ծայրահեղական։ Ինքը ճնշող մեծամասնությունը YouTube-ով մտնում է լսում ա Պողոսին, Պետրոսին, Մարտիրոսին, ասում, ինչպես ասում է նա։ Գուցե արվում եմ այդ մարկան ծորա, բայց ես մարկանց հետ եմ աշխատում հայ մարկանց։ Ես գիտեմ այ ժորթի ճնշող մեծամասնության ինտելեկտի մակարտը, որը հamar առանձնապես ի՞նչոր բան ախտությունների մեջ չեմ մտնում։ Անտարած մակի զեկույցը ամենամյա աշտոնապես ներկայանում է հետեւյալը ասում է ամեն 7-րդ մարտ աշխարհում ապրող, ամեն 7-րդ մարտ անգրագետը։ Հիմա գուցե մենք Լոս Անջելեսում ապրելով էի թիվը չենք զգում գնանք աղվանստան կսկանց բայց ըստ էության մարդկության տիպը հաշվի առնելով ամեն 7-րդ մարտի հանգրագետա դահաւոր տիպա դրա համար ամեն 7-րդի հետ կռիվանելու ծառաժ ժամանակին մտնում է իդեալոգի մեջ Facebook-ում բան ապուշապուշ ապուշ բաներ շատ սխալ բաներ եմ արը հետո հասկացա որ ցանկալի գրավոր Facebook-ում կռվել մեկի հետ եւ հակառակը համոզել Ալիվա Թիբիլիսեր գնացել ինչ կասեք Դե հան դից հրավիրեց Փաշինյանին, ասում է՝ «Արի խոսա»։ Այդի ապացույցում իմ այն թեզը, որ մենք տղայինք միշտանում, մենք վախում ենք այս կարևոր պահին գնանք իմ կարծիքով, եթե գնա էլ Փաշինյանը, որևէ լուրջ բան չի սпасվում Թիֆլիսում, նախ կասկածում եմ որ կգնա, բայց եթե գնա, լուրջ բան չի ճորակը, որովհետև Մերոնգ, ոնց հասկացա, առանց Շոլցի եւ Մանավակ Մակրոնի վախինում են որևէ բան անել։ Ալիևը sensing գնում է մեջը պինդա հախտած դիրքերումն եւ այլն, ինքը բաներ է շփրտում, թեզեր է շփրտում։ Ինքը չի ուզում, որ Եվրոպայում մանավան տարևմտյան մոդելով որևէ 파ստաթուղ ստորագրվի, ինքը գերադասում է նախ Հայաստանի ու Ադրբեջանի միջև առաջ միջնորդի որևէ 파ստաթուղ ստորագրվի, կամ եթե ինչ-որ միջնորդ մի մի պիտի լինի, դա լինի ռուսական միջնորդություն, ալիևը դա է ուզում, որովհետեւ իրանց շահերը համընկնում են Հայաստանը այնքան քիլքուն է ես Պարագայում հասկանալու համար որ Ալիևը հենց այդ ծուղակն է սարքել եւ ինքը ասում է օկեյ մենք Բրյուսելում ենք հանդիպում նե Գրանադա չեկավ հիմա Բրյուսել հիմա այսօր ասում ենք Թիֆլիս եթե մերոն գտնան զուտ ինչ որ հանդիպման ինչպես ասում են սառուցը հալացնելու փորձի 파ստատուխ ստորագրվի խիստ կասկածում եմ մերոն նո կոպիտա ասելու մերոն վախում են օկեյ մայնակով այդտեղ եդ ուտի իրանք դիվանագիտօրեն այդքան չկան, իրանք խելքով հաստատ այդքան չկան, ալիվա փայլուն կրթություն ստացած մարդ հատշնամուն մենք թերագնաց ինք դรามալ այս օրն կան։ Ինքը շատ ավելի փորձառու տասնամյակի դիվանագետ է դիվանագիտական ընտանիքից, ամուր կապերով Թուրքիայի պես դաշնակիցը Մեջքին, նաֆթադոլարները տակը և եսպեսան դաշնակիցները Իսրայելի պես մետախոզություն ուն банкողքը եւ ինչու՞ չէ Ռուսաստանի պես տարածաշրջանում խաղացողը կրկին իր կողքը հայաստանը ինչ ունի դիվանագիտությունը մինուս անվերջություն քաղաքական փորձը մինուս ծայրահեղականություն կարտուցյունը ավելորտը խոսելը հա արտաքին գործերի նախարարության փողնախարարության քարտությունները նայեք բարձրագույն ղեկավարության քարտությունները նայեք մի մասը կարքին սերիալից մի մասը մանից դժվար ապրոստից միուս մասը իջող փոքր խմբագրություններից միուս մասը թատերական ինստիտուտի ֆիզկուլտի դահլիճից նա եւ եսպես շարունակ դրա համար ես ոնց անում եմ ամտեմ լոնդոնի համաշերտներում սովորած է տշնամին տշտամի աբան չունեմ ասելու բայց քարտություն դիվանագիտությունը քարտությունն է քաղաքագիտությունը դա քարտություն է, է դրա համար որ մեկ-մեկ Երևան եմ գալիս ու մեր բաքի բիսետքում նարդի շրխցնելու զարերի դուշեշ ու դուբեշի արանքում լսում եմ քաղաքական վելուցություն ուակի խորշում եմ գարշում եմ եւ նողկում որովհետեւ մարդիկ չենլ պատկերացնում թե դա ինչքան լուրջ գիտություն է եւ մի անգամ բանավեճերի մեկի ժամանակ ասեցի իսկ գոնե դուք ինչու Պյութագորասի թողուններից չեք խոսում նարդի եւ ինչի են խոսում բլոթ եւ բլոթի արանքում ինչի՞ չեք խոսում Նյուտոնի օրենքներից Ինչու Նիկոլոտեսլային, Թոմաս Էդիսոնին չէ քննարկում, Մենդելեևը չէ քննակում, Լոմոնոսովը, հին։ Ինչի։ Բոլորովհետև բարդ է, որովհետև պիտի սովորես գիտություն, ֆիզիկա, չէ, ես դեռ կենսա-քիմիա եւ այլն եւ այլս, քաղաքագիտության համար բոլորը երկու բառ կապում են իրար, դառնում են քաղաքական վելուցաբան։ Եղբայր, դա տասնամյակների կրթությունն է պետք։ Դա հատորների ուսումնասիրությունն է, դա համաշխարհային պատմությունն է պետք իմանալ։ Երբ որ Մարթը Կարտեզով Ատել, ես, Լավայջան, Հայաստան ու Վրաստան ու մերձավոր արևելք չի կարողանում հստակ ցույց տալ սահմանազատել։ Ինչ վերլուծաբան ես դու եղբայր։ Աղդ։ Ռոֆալյան Հայաստանում Ամերիկայի ամերիկան օրագիլը ծрақրով հանդես կգա։ Տեսնենք հիմա դեռ չեմ մտածում հարգելի Լիլիա Խաչատ Խաչատրյան։ խաճատ, տեսնենք ոնց կստացվի դեր ինչպես ասում են հյուրախաղերի չեմ գալիս գալիս եմ Աստանայի լուրջ գործերի դրա համար դربան չեմ կարող ասել Ռաֆայլ ջան բարեձեացեթես լսում եմ ձեզ մեծ հաճույքով պատկերացրեք որ Ֆրանսիայում ապրող հայրի մեջ էլ կան այնպիսիներ ինչպիսին դուք նկարագրեցիք ես նույնիսկ մի անգամ ասել եմ ավելի ավելի լավ կլինի չասեք որ հայեք են vat տեսակներից ընդենը չի կարելի այտենց մտենալ հարգելի աննա շնորհակալ եմ հաղորդակցության համար ե, ե, ես տարբեր ժողովուրդների հետ եմ աշխատում գործի բերումով տարբեր երկրներում եմ լինում յուրաքանչյուր ժողովուրդ ունի իր այդ լավ vat տեսակը եւ հանրությունը կամ սոցիումը բաղկացած է տարբեր ճամբարներից տարբեր շերտերից ասենք այն հունաստանում մեր մոտ plebeicizma կոչվում է դիտ plebei ամենա ցածր բաններ, հունար բանում հին հռոմում պլեբեյները ամենացածր բաներն էին, ովքե իրենց թվում էր, որ ամեն ինչ իրենց ձեռնա, իրանք են վերահսկում եւ վերին օթյակի մարդիկ ստեղծել էին այդ միֆը պատրանքը, որովհետեւ հասկացել էին մի բան։ Դարապես ինտելիգենցիան կամ մտավորականությունը ինքը sense մի հատ հատկություն ունի, ինքը ստեղծում է մի շարայ պատրանք, որ լեբեյը ամենայն ստոր վիճ, ստորին շերտում գտնվող մարդը կարծի որ ինքն է որոշում երկրի դերույթը եւ ստաբիլությունը հենց այդեղա կայացած դրան նպաստում են քիչ առաջ հաշտակված մեր քարոշչական մեխինանները ֆսևդո վելուցաբանները եսիմինջ ինստիտուտների օրինակ ես անկերուն եմ ինքը հարցազրույցի ժամանակ կողկել որնա ցանոթ այդ մարդը այդ բանի հայտարարության մեջ երբ որ title-ը բացվում է իր հราวիրում են հաջող ելույթների այդ title-ը որ բացվում անդեգրացա տարածաշրջանային չի գիտեմ ինչ ակադեմիաների ես ինքնիշ կորպորացիայի եւ ինստիտուտոց ինստիտուցիոնալ հարաբերությունների լալալուի լալալայի նախագահ այ մարդն ահիմես է սմարտոն ասում էս էս հարվարդի համասարանում էս մարտոմ ամսին գիտեն վեկալենք տանենք էս մարտուն դեդա հետո իբար զովա ինքը հիմա ես գալիս եմ հայաստան գնում եմ ոնց ակոչում են տալ հա բան եմ բացում իր կազմակերպություն եմ բացում սպ եմ բացում առուն դնում եմ օրինակ միջազգային վելուցության կանադա եվրոպական եւ մակրոնին առընթեր կազմ կոմիտեի նախագահություն Դումես ասեմ բայցում ես նշակում նախագահ։ Ու ես մեկը դարձա պաշտ, բան, պաշտոն չէ, բայց ու դիրք ստացավ իր որ ներկայացնում են հարցազրույցում տենց են ներկայացում Սարգսարից Մակրոնի ես ինքնիշնա։ Ռոջան, ընդիմադդ թմիկներ վերջը վերջը հասկացեք։ Դուք խաղի մեջ եք բոլորդդ։ Դուք խաղի մեջ եք ու դուք չեք էլ հասկանում։ Այդ բոլորը ուժերը ոնց են խաղում ձեր գիտակցության հետ ու հարհրում են ձեր վրա ամեն լայֆերից հետո։ Ես ուզում եմ ամեն մարդը հասկան մա դա հասկանա։ Ամեն ուղիղ եթերից ու է, ես հիմա որոշանումներ չեմ, բայց ուղիղ եթերը որ վերջան, դու չեք պատկասխանի հր ոնց են հարհրում։ Թվերի վրա զարմանալու արա ոնց է սկան մարդը ասեց, ոնց է սկան մոտը սա խս սուտա։ Ոչ էի չորան բռնումը, բայց մեծ մասը ձեր վրա հարհրում են։ Ցավոք չէի հիմա չեմ ուզում։ Դրա համար էլ, երբ որ մի ճիշտ բան ես ասում, գալիս են կռիվը դա։ Ո՞տե դու սпарնում ես իրենց անվտանգությանը։ Գոյության աւրը ճիշտ է, համացանցային։ Ինչ պետք է անի Հայաստանը, որ դուրս գա այս վիճակից։ Պետք է հասարակությունը, մենք երեք ռադիո Ավրորա-ի եթերում էինք, իդեպ Ռուզիկին ողջույններ, իմ լավ 1000 տարվա անկեննա Ռոզաննա Շահինյանը։ Այս թեմայից էինք խոսում, ի՞նչ պետք է անի Հայաստանը։ Հայաստանը իր բնակչությամբ գտնվում է խորը դեպրեսիայի մեջ հուսալկության, ճիրաններում, իրար ամերժության եւ ատելության ճիրաններում։ Մարդիկ ոչինչ չեն ուզում անել, մարդիկ հոգնել են ամեն ինչից եւ դա հասկանալի է։ Մարտ Արարացը, ընդհանրապես ես որպես բժիշկ ասում եմ, երբ որ մեծ ստրեսներ է ապրում անձնավորությունը մարդը, ահա որ մեծ ցավեր ունի եւ այլն եւ այլն օգերը ավտոմատ հատուկ հորմոն է արտադրում, որպես դմբրացնի, որպես բժշացնի եւ ուժեղ բաների մեջ, որակի շոկի մեջ է ընկնում եւ դիակտուսունդ կործանում է։ Դա օրգանիզմի ինքնապաշտպանական բնազդն է։ Մեր ժողովուրդը հիմնական դեպս 19-ից ահա որ աղետների մեջ է, աղետներ, որոնք շատ դեպքերում և, համաշխարային բնույթ կրեն, օրինակ ինչպես կովիդը մենք փակվեցինք տեղից ահգած երկիրը պատկյացրեք սա փակվեց այդ համալիրի կادرներն էին ցույց տալի այդ բաների հա այդ հասակոճում ក្រաբատները էլ էլ կոյկանները բանի այту տեսարանները շոկ է ստանում հետո պատերազմը մեր տղեկի այդ զորնադը հոլով է թում էին սահման նահանջը, շուշի անկումը, պարտությունը, սյունիկի դեպքերը, անդադար մաթապտալը, սևլիճը գravel-ը, ղեարխունիքի ջերմուկի ռմբակոծումը, որ մեկը ասեմ։ Վեհիմը վե, Արցախի հայաթափումը վերջնական, ռուսաստանի դիրքորոշումը, որ բացի բաց, բաց արդեն տեսանք ինչա կատարվում։ Տարածաշրջանում զարգացումները Ինչ ո՞նց դիմանա այդ ժողովուրդը։ Ո՞նց դիմանա այդ ճարքա ժողովուրդը։ Տարապիալ իմ ազգը, ո՞նց դիմանա։ Դե համալից պիտի անի, որ դուրս գա այս վիճակից, պիտի մեր հասարակությունը կարողանա մի ձև mm. իրար ների։ Այս երեք ասացի համապետական համաներում ա պետք մի քիչ սխալ հասկացվեց, բայց պետք է այդ համաներում այդ այդ, այդ այդ, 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 ա պետքա լինի։ Այո, ես կարծում եմ մեղավորները պիտի պատժվեն, բայց ես من կանխել կուներ մասկնան որ դա չի լինելու ցավոք սրտի ցավոք սրտի չի լինելու դա չի լինելու հնարավոր չի մեգավորները կամ պիտի լինի և, սամասուտ սամասուտ ուղակի ինչե ես ինչեմ անթոնո ասա չաուշեսկու պես ինչ որ բանա պետք է որ լալալալալա պրիգավորը կարդում են ավտոմատներով բան դառնությունա ես չգիտեմ ես դեմ եմ իંચանել կարծեմ որ երկիրը կհանդելեն եւ այլն բան ես ոչ մեկի կյանքին իրավունք չունեմ բռնանամ կյանքի իրավունքը ես հիպոկրատի երդում տված մարդ եմ կյանքի իրավունքը մեծագույն արժեքի ովակի է դա չի քննարկում դրա համար հասկան ոչինչ չի լինելու Ավելին ասեմ, 25 թվականից հետո ես խիստ զսկացում եմ, որ ներկայիս իշխանությունը կարող է մնալ ղեկին հարց, ովքեր են գալու 25-ին, հա, այդ առաջիկա ընտրությունները, ովքեր են գալու։ Եթե այս ժողովուրդը վճռականապես ք╚լքը գցի եւ գլորվի նույն փոստի մեջ, այս ժամանակ արդեն պետականությունը գուցե հարցականի տակ դրվի։ Իզյոթը ավելի խելքը թրցնի եւ գնա ցայրահեղական ուժերի հետեւից ովքեր Թուրքիայից հող են ուզում, դա էլ ոչ թե պետականությունը կկորցնի, այլ ընդհանրապես հայ ազգը կարող է բնաճնջվի։ Հիմա պիտի մտածեմ ժողովուրդը ինքը ինչա ուզում, կամ պիտի ես երկու տարվա մեջ գեներացվի կոալիցիա համապետական համահայական իշխանություն։ Իզես կարծում եմ համապետական իշխանություն, համահայական իշխանություն պիտի լինի։ Ես միլիոն անգամ կրկնել եմ ազգային ժողովի մոդելը ինչ ծավ պիտի լինի, իդեպ Իսրայելական քննեսետն է դենց աշխատում։ Մենք ուցե ինչ որ մի ելք գտնենք, երբ որ ազգային ժողովում լինեն համապատասխան գիտական եւ փորձա փորձ ունեցող համահայկական ներուժ ներկայացնող մարքանց ներկայություն։ Ա, Ազգային ժողովի падգամավորների ճնշող մեծամասնությանը հայերը պետք է ճանաչեն հասմեց ազգային ժողովի պագդամավոր 10 հոկտոբեր մարտուանուն չես կարողանում տալ։ Դա աղետ է, այդ մարտի մենք պարլամենտական երկիր ենք։ Մեր երկիրը ղեկավարում է parlamenti։ Մեր երկրի parlamentiն է ընդդrun վարչապետին։ Դու ամեն մեկին մեր բնախշության թիվը հաշվի առնելով Երևանի ճ압ը, ընդհանրως մեր երկրի ճ압ները հաշվի առնելով մենք բոլորը պիտի տնով տեղով իմանանք ովքեր են։ Ես հիմա հարց եմ տալի, ովքեր են այդ մարտի։ 10 հոկուտ կարող է 10 հոկուտ, 15 հոկուտ անուն տակ լավագույն դեպքում 15։ Վերջ։ Բայց այն 100-ը Ինչ կրթություն են ստացել այդ մարդիկ։ Ովքեր այդ մարդիկը զբաղվում են մեր ապագայով։ Այդ մարդիկը զբաղվում են իմ, ասենք, ապագա Երեխայի ճակատագրով։ Մտա հոգուսնա։ Ու հետ գիտեմ, ո՞վ աս ճանաչում եմ։ Դաս ընկեր ունեմ, անո չեմ դաս ընկեր ունեմ։ Դպրոցի ընկեր չի, դաս ընկերim դասարանը ընկերներից մեկը։ Բան չեմ ասի։ Մտածում եմ, մտա հոգրում եմ։ Միայն այդ միայն այդ պիտի լինի կոնսոլիդացիա, եկեղեցի, մտավորականություն։ Ոնը megaphone եմ, հա, megaphone եմ, ներկայիս իշխանությանն եմ megaphone։ Գորով հետեվ են Ամ ամենաթեշպակին երբ որ Եկեղեցին վարչապետի հրաժարականը պահանջեց, երբ որ Նիկոլի Ռեյտինգը աստծոս վերև էր։ Փաշինյանը պիտի Եկեղեցու հրաժարականը պահանջի։ Այս ճնახտը չտեսնիջ կլիներ։ Մի բախ եղավ, հիշում եք, որ Կաթողիկոսի մեխենաները կողնացրեցին, բաներ եղան, կիսաթողեցին։ Էն, էն թվերին, էն, էն թվին պիտի մակարվեր բիտիլներ ուրիշ ձևի համակարգ։ Բռնացան, հա, օքեյ։ Այս մանaik դուք Մանիկ Княձյանը բաներ ա գրում, որ ստիպում է անհամաձայն չհամաձայնվեմ եւ ինձ հասցացնում որ իբր ժանգարց նախ որ Ադրբեջանական հնչու որ ասում րաֆայել ջանն ալիևը իշխանել կարծություն ունենա իր հայելերով ինքը զրոյացնում է իր ի հայկարտությունը ինչով է զրոյացնում որ ինչ խոսքը տվա երկրին իրականացնում է որ իրանց ժողովրդին որ ասում ենք մենք մեգադուր մենք, մենք պատմություն ունի պատմություն ունի իսկ մենք ահերենք բան որ ցույց տալի թե ոնց շղթհայաց տարավ իրենց բնորոշмам ահաբեկիչ անջատողականներին եւ արդարադատ նստարանին ըստացրեց Բաքվի Հիմա էլ تنس հարց եմ տալի ձեզ։ Ոնց կվերաբերեք անգամ ամենավատ են ռեկավարին ու չեք սիրում, ասենք, ու չեք սիրում մեծ մասը ամեն դեպքում ստացական երանգ ունի։ Հիմա անուն չտան դուք հաշվում եք ու մասնա խոսքը։ Հիմա պատկերացրեք ինքը Հանկարց Կարսը ազատագրի եւ կարսը բերի հետ։ Կարսի պայմանագիրը չեղարկի։ Դուք կմոռանաք ساریդի առաջชարացները։ Ամենը կմոռանաք ուղակի մոշացնել է սահքը մորանակ, կասեք օստվացներ, չէ՞։ Մի անգամից համաձայն եմ ես էլ։ Ես էլ, իհարկե դេះ այդ միասին։ Դրա համար ի՞նչ է նշանակում զրոյացնում այդ հարածները։ Իրա երկինը հենց հասցրեց նայեք որտեղ ինչ ձևով են խոսում ազատագրած մենք բան հայերին ծաղրող ぷրա կա բաց է սրտուն խաղակի։ Բայց գիտեք էդ ինչ իրանց մոտ ինչ ոքեվորությունն է դա։ Գուցե դուք դա անկիર્տ ցանկ եք նա հատում, բայց ես հարց եմ տալիս ձեզ, պատկերացրեք մեր ռեկավաններից որևէ մեկը Ադրբեջանի հետ նա մանկեր վարվեր, ինչ-որսի ռեյտինգ ունենար։ Ուի տարբերություն մեզ իմ կարծիքով, ընդհանրապես թուրքական երկրները, որքանով ես նայում եմ, Թուրքմենստան, Ուզբեկստան, Ղազախստան, Ադրբեջան, Թուրքիա, իրանք չեն մտածում թե ինչ կմտածեն իրancs mass-ը դրսում։ Իրանք մտածում են թե ինչ անենք որ մեզ լավ լինի։ Իս մենք էլի զգայական, իսկ մենք էլի մտածում ենք, վայ ինչ կասի։ Թուրքը տենում ուրախանում է։ Թուրքը տենում ուրախանում է ոչ թե այն, որ մենք իրար հայհոյում ենք, այլ թուրքը տենում ուրախանում է, որ մենք, են, մենք, են, մենք ասում ենք 8000 տարվա ու ինչոր քաղաքակրթություն, չգիտեմ, ով հաշվ է հաշվում մաս միבור երկրում ցեղով պատպոզում ենք բնական կարիքները հոգալու համար Երևանից 20 կիլոմետր հեռու ջուրջ չկա որ փորում են պապը, բա, հերնութորը փորում է թետից բանասարկում տնքարան այտ այդպես բաների մասնապետ մտածել Ռաֆայել ջան, երբ Մարտուն ասում են դու ոչ մեկին պետք չես, ես պատկերացնում եմ, ես ինչ կզգա Մարտը։ Ահա, կարծում եմ, պետությունն է նույն վիճակում։ Էդ իմ հարցին է անդրադառնում, հա հակադարձում, որ ասում եմ Հայաստանը ոչ մեկին պետք չի, ես նկատի ունեմ միջազգային ուժերին։ Հայաստանը հային է պետք այսով մենք գիտակցենք որ երկիրը մեզապէտք ու մեր աշխատանքներով մեր քայլերով նպաստենք երկրի զարգացման այդ ժամանակ մնացած հարցերն էս նկատիունեմ հայաստան ոչ մեկի empecի միջազգային առումով ինչքանն էլ որոշ գործընկերներ ասեն հնդկաստանի շահ երևանաստվածի մոստվացի մոստվացի ապրենք կտեսնենք անկեղներ ապրենք կտեսնենք ընդհանրապես ես խորհուրդ եմ տալիս 2 ամսվա 3 ամսվա մի տարվա YouTube-ով հին զայնագրությունները մտեք, այն որ ասում էին Արցախը երբեք Հայաստանի կազմում չի լինի։ Բան ներերեցություն։ Արցախը Ադրբեջանի կազմում երբեք չի լինի։ Այդ որ ասում էին Արթեն Բլինկենը լղիմի տարածողը, զայնագրությունները կա է, Բլինկենը լղիմի մանը վերականգնելու է Արցախը այս հինգ շրջանները այո պիտի տային այս լղի մի կազմով պիտի ճանաչի կոսովոյի տարբերակը ախորիթ վերլուծաբանները կան չէ իրանք ապրում են բա ուրա բայց ինչի՞ չի գնում պատասխան տալի բայց ինչի՞ չեք հարցադրում այլ ինչի՞ եկասմալա սուտ եկ ասում չես սաղ սուտ եկ ասում որովհետև այդ պահին դայա պետք ասել դայա պետք լսեն դայա պետք ձեզ հաջողանալու համար սուտ ու քերտիկիք ներքին թուրք, գիտեմ ի՞նչ։ Որ մստեղ հական ինչ որ հաղորդակցություն են ուղարկում, ես բազումից է սասել եմ ոչ մի օկտատիրոջ անգամ եթե ինչ որ շատված բաներ են գրում, չեմ պատասխանում, որովհետեւ ասել եմ դրանք չկայացած դատարկախոս ը քակնող մարտիկ են։ Ասենք ի՞նչ անեմ, կառավայեմ այդ մարկանսից, հա, եթերըս թողեմ, նստեմ այդ մարկանս հակադարձեմ։ Եթերից հետո ջնջում եմ, բլոկում եմ եւ վերջը ապրում եմ հանդիպ, որտեվ եթե մարտը մտնում է մեկի լայֆը լսում է, ասենք համակարծիք չի։ Կարծում եմ ես սխալ բաներ եմ ասում, օքեյ, իրանք ի լավունքնա։ Անջատում է ինձաբլոկում եւ ապրում է իրակյանքը։ Բայց երբ որ սկսում է կֆրտել, մտնում է եւ այլն, եւ այլն, ինքնաբես հոգեբաները ասում են, ի՞նչ խնդիրներ ունեցող մարդիկ են դրանք դրա համար չեմ պատասխանում ընդհանրապես եթերից հետո ողքի ջինջիբը այդ մարդկանց ահա Կարլոս ես հաթ ընկեր ունեի Կարլոս Սերաննը բայց ես կարլոսը ջղրելա ինչ ես քեզ դրել գիտունիկի տեղ մի հատել ուրիշներին ասացա ինչ ես ասում մի հատ է ուրիշների ասացնեն ես քննադատում իմ իրավունքն էլ լավ եմ անում այքես բան ինչա նշանակում քեզ դրել ես գիտունկի տեղ գիտունկի տեղ չեմ դրը ակի քննարկում իմ ղործնա ես միջազգային մեկնաբան եմ եւ իմ աշխատանքთან ես 15 տարի եթերում եմ աշխատում ի զարգում իմ ղործով Ես ոչ մեկին չեմ քննադատում։ Ահա, մի խսքով։ Ստացուսիմ։ Եկեք jetzt nicht weiter bei dir akuma։ Հարցեմ մัง갈ի մի ոպե։ Ինչ, այսինքան տարբեր երկրների քաղաքացիներ գան նստեն parlamento-ում։ Արամ, կարելի է հարց ավելի հստակ ձևակերպել, ի՞նչ է նշանակում օտար երկրների քաղաքացիներ գան նստեն parlamento-ում։ Իհարկե ոչ։ Խոսքը գնում է հայաստանի քաղաքացիների mass-ին, մեր աշխարհասփյուր հայության mass-ին, ովքեր այո, ունեն երկրացություն ունենան Հայաստանում, Երևանում, ու դա պարտադիր է, ողակի։ Դա պարտադիր է ասեմ ավելին այդ пиլոտային ծրագիրը որը առաջարկել են բարձրաստիճան որոշ մարդկանց ովքեր ասում են դա պիտի մրցութային կարգով լինի եւ այլն ես խիստ կասկածում եմ Հայաստանում որևէ նախագծի մրցութային կազմակերպման անաչառությունը բայց ես վստահ եմ որ եթե մի գյուղ կոնե փորձի համար հանձնեն տտեսական կառցություն ունեցող միջազգային համասարում սովորած կամ ինչու չէ ինչ որ բիզնես անող մի մարտկանց խմբի, ասեն գյուղապետարանը լինի այդ մարտիք իրանց մաներով փորձի համար։ Ես վստահ եմ, այդյոք է դառնա Հայաստանի առաջավոր մաներից մեկը, որովհետև երկիրը փոսից հանում են ուղեղները։ Կարալինի շատ լավ մարտ, կարալինի շատ ազնիվ մարտ, բայց պետքա կրթություն։ Ես այդ կադրը եկա YouTube-ում, չի գիտեմ, որ գյուղի գյուղապետն է, որ ասում է, հայս է մեր գյուղապետն է, երրորդ դասարանի դպրոցու ունի, ունի միանգամից հայոգենը արտնասնում է մեջը, տեսե՛ք այն, որ քուֆուրքիա փալով միատեսանյութ կա, որ գորոմա ղրժումա, որ ասում է, չշշ շշ դրմեք ара, այս կանը ինքան է մնքանում։ Հիմա հարց. դուք ուզեք Ձեր երեխան այդ գյուղում ապրի։ Ոսարց եմ ասել իմը դուք ուզեք այդ մարտի գյուղում ապրի այդ գյուղում ապրի այդ մարքանս այդ այդ մարտու օրենքներն ա ինձ հետա կրկիր այդ մարտու բանակցություններն ա հետա կրկիր այդ մարտու այդ գյուղի հատկացված բյուջեի բան տնօրինումն ն է ինձ հետա կրկիր Կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին after hmm. uh, after pa chose na vopros po povodu echmiotsina i vortegere yes ch'tesa ste khab artsanuma yes bollo ore hatik-atik chem kartum na shot echmiotsina ch'gidem inch uh, ete kayalya norits nshek iz darsum approkhelatsii haye inch e motatsum halyuniki phirkut'una kazmagelpelu hamar aytes hetarkir harts ah ha anunov oktatera տարսում ապրող ხელացի հայエイ ինչի մտածում հայրենիքի փրկությունը կազմակերպելու համար. ինկեր ներ ես ვստահեմ որ եթե մեր այդ պատնեշներ կան հա այդ պատնեշները եթե քանդվեն ասենք 6 տարի անդատար հայաստանում ապրելու իրավունք ունենալու այդ իր, ճուր ապուշությունը բան այդ մաները որ հանեն լիքը իրօք ազնիվ տղեկ ու աղջիկներ ֆինանսապես կայացած, ամեն ձև կայացած իրանք կարողանան գալ ու ինչ-որ գործեր անել։ Բայց ես մի անգամ կոսակցության մասին խոսեցի, մեր հասարակությունն ընդվզեց, ասելով որ քիչ կա կոսակցություն, որ մի հատ եկեք ուզում բացեք։ Իմ կարծիքով մի հատի երկու հատի հարց չէ, թե քանակի մասին չի, մայր եկել Արշակ Արաբեյան ներով էլի կոսակցություն բացեց, այսինքն աբսուրդների թատրոն։ Պետք է կոսակցություն, որը կոնտրաստ ունենա, շատ ուժեղ կոնտրաստ ունենա։ Ես բոլոր այդ մեր ընկերներին, ովքեր ստ այնքան գործառույթներ են առաջ բանանում ասում եմ պիտի գնաք Հայաստան ու մաստացեք կառուցումներին անկոսակցական կամ կոսակցությամբ չգիտեմ մեր սարտածած տղեկին լավ ընկերներ ունեմ ասում եմ դες Երևանում ավական ու մտրություններ եր ինչի պիտի այդ ուժերը մաստացեին ինչի չկա մի կառույց որտեղ այսքան լուրջ մարտիկ եք ինչի չեք ներկայանում Հետո բարձրնումա որ այո, այդ վեցը տարվանը խանգարում է իրանց, որովհետև իրան կարան գան մտնեն ավականի, բայց քաղաքականը դառնալ չեն կարա, շատերը վախենում են, շատերը սպասում են, ասենք այնտեղ հܠܐ ինչ կլինի, բայց էլի եթե ստեղծվի համապատասխան մտնոլորտ, առողջ մտնոլորտ հասարակության, ես վստահ եմ լիքը մարտիկ կգան ու քաղաքականության մեջ պիտի մտնեն այդ մարտիկը, օրիգիզով հնարավոր չի, դուք արաս լավ բիզնես, կամ բիզնեսներ կարան բերեն դնեն միշտ ասում եմ արեգակնային համակարգային արևի երկիր արևի երկիր երքի, մեր երկիրը պիտի ողողված լինի արեգակնային համակարգերով ուղակի ամեն քայլին պիտի կամ այդ հողմաղացները լինի այդ քամո տեղերը Շիրակ, Միրակ, Աշոտք, բան այդ կոմեր Ամասիա կամ panel-ներ էներ, էներգետիկ անկախությունը մեր պիտի կարողանանք իջտե շատ ապահովել դե տարական բաները դրանք գուցե դրանք թվումա դրան բարձ բայց այդ Բաքում ենա մերս դիմաց սե, է, եդ եդ է, որ կայդ, որ եդ, այդ փողոցի վրա ջրերի այդ սպարկինգները որ կա որ ջրումա արագախտային համակարգով է աշխատում որեն սենց այդ փոքր սոլարիկներա դրած ունեի ավտոմատ ցերեկը կൂട്ടակում է էներգիա եւ ջուր ասա տարական բաներ Amazon-ով են ծախում 15-20 դոլարի արդյունք այսինքն այդ սոլար պանելը այնքան հասանելի բանա դարձել որ Պետությունը իրան պիտի կարողանա ཐույլ տալ մանավանդ որը այստեղ աշխատում եմ լիքը ընկերներուն հետ մենք բնակավարում են լուրջ հայկական կազմակերպություններ կան։ Պետությունը ցող ASCII եղբայր 20 տարի կամ 15 տարի միացել նանքների առաջատար տասնյակում եմ մտնում արագակնային համակարգերի։ Եկեք Հայաստան եսքան ի՞նչ թβέρ չեմ կարող ասել, չգիտեմ։ Եսքան ապահովեք արագակնային համակարգ արագացոտնում կամ Սյունիքում կամ որտեղ որ անում եք։ Մենք ես մենք այսքան ձես հարկերից կազատենք, տարած կտրամադրենք, ամեն ինչը կտրամադրենք, միայն հասկացեք, մեզ էներգետիկ անկախությունն է պետք։ Հայաստանը ընդհանրապես կարող է տարածաշրջանում էկո երկիր դառնալ։ Մեր փոխրությունը հաշվի առնել փոխրությունը առավելություն կարող ենք որպես դիտարկենք։ Փոքր մեքենաներ, էլեկտրական բանով լիցքավորող մեքենաներ, պիտի մարդկանց փոխրուց բացատրես այդ հասկայական զիլ խամերով ամիրյանի վրա գնալ է դի գեղացիությունը գեղց գեղցիությունը də որ գնում է սիլիկոնային հովիտ որտեղ աշխարի խելքերն են նստած էս ամեն ինչը ինչին ձեր ենք դալի այդ այդ մի փոքր տեղնա հորինվել որտեղ մարտիկ ուղակի sense փողոցում մանգած մի 100.000 դոլար թափած կտեսնես նո կոպի դեմ ասում բայց շատ մեծ փողեր են պատթվում մարտիկ տեսլա են գշում էլեկտրական, չգիտեմ, այնտեղ հագիստ ավտոներ են քշում եւ անգամ չեն պատկերացնում։ Սան Ֆրանցիսկոյի թե ելն այնտեղ շատ-շատ մարդկանց մեջ դա փոքր մեքենա է, էկոլոգիական մեքենա, smart home-ն դնում տունը, որ երբոր տանը չեն ավտոմատ հոսանք անջատի միանա, փող չունեն իհարկե ունեն, բայց հաշք հասկանում են խելքի մեջ այդ ամեն ինչը։ Իսկ ինձ մոտ Traffic-ի մեջ մի մետր մի ժամա գնում, հսկայական զիլ, այսպես աշխատող ավտոբուսներով մեջտեղի հոգի նստած է հաստատում իրա çapերը հաշվի առնելով իրան զիլա պետք է դիտի հարցը բայց դպրոցից պիտի սովորած ունի դապես երևանը անդերկովկասյան ինչ որ շվեցարական բան եմ ապատկերացնում իհարկե շվեցարացին եւ հայը տարբեր սարեր զորեր է բայց ըստեյության ես միշտ ասում չէ կիրովականը շատ եմ սիրում վանաձորը բանաձորցի չեմ, ոչ մի կապ չունեմ, բայց շատ դուրս գալիս է այդ իրա դիրքը, цаրերը, լանդջիտակ, այդ վիճակը, ես կարծում եմ կարելի է լի գործարար մարքանց հravel եւ վանաձորը դարձնել ինչ որ էկո միջավայր, որտեղ այո, էկոլոգիապես մաքուր, նախ ոթնե մաքուր, համի մտաբար, դիրքը, հա, վրաստանային ավելի մոտ է, իսկ մենք ամեն դեպքում պատուհանը արտակին աշխարհը վրաստանի միջոցով ա տեղի ունենում это карозը գնար էլեկտրական մեքենաներ չոր smart home համակարգեր բայց դե երազածա երազածա մոտաբալամ չի երկանանա մենք ախբերն բանն ու մյա չգիտեմ յեղնիկ ենք ենք խփենք ուտենք էս մագարտակի մեջ ինչ խոսում կարծում եմ կուսակցությունը պետք է ունենա առնվազն 1000 համակիր, որ էս բարդակը վերանա 180 կուսակցություն 3 միլիոնանոց երկրում հայտարակություն։ Դե հայտարակություն, հա, ի՞նչ ասեմ։ Ավարտում եմ։ Իմ կարծիքը ի՞նչ, ա, կարծիք ունեք արեստական ինտելեկտի մասին։ Դե ի՞նչ ասեմ, ապական է դա մարքցյան գաղափարի ամենամեծ յուտը ես գիտու տեխնոլոգիաների կողմակից եմ, ինչ անել ասում են մարդ կանց հիմարացնում են մարդ կանց ընդհանր, մարդնա որոշում իրեն հիմարացնի, թե չէ։ Ասենք եթե դուք չեք ուզում ընթերցեք։ Հիմա նայեք, ես աուդիոգրքեր լսում եմ, այո, մանավանդ մեքենայի մեջ գործի բերումով հաճախ շատ երկար ճանապարհ եմ գնում։ Ասենք մի 3-4 ժամ կարամ քշեմ։ Մի կոմ ուղակի, YouTube-ым հաճախ կնում գործերով եւ այնս YouTube-ан մեքենայով 13 ժամա Los Angeles-is Sophlexity 13 ժամա մեքենայով ես հաճախ աուդիո գրքեր եմ լսում եւ ինչ-որ դասախոսություններ եմ լսում կամ ինչ-որ դասեր կան նա YouTube-ում հազարat բան կա այնտեղ Tamar Aidelman-ից սկսած այնտեղ Abraham Schmidt ու Lilika Go baner կան գործիչներ կան բայց տան ասենք այս միշտ ունեմ ջղքեր, բաներ կաթում եմ թղթով, որտեբ կարծում եմ միշտ հաճելի է թուղթը վերցնել, unsqueeze լնել, դուք եք որոշում, ընդ որում ես այդի չեմ վերածվում, չէ՞։ Կամ ըը ڇիդե մենք մեղադրում ենք, որ դեվիացնում են, հիմարացնում են, բան, բայց մենք ենք որոշում, մեր միքը ոնց պահենք։ Ասեն ուղղակի ջիմը կարդալ, մտածել, ասենք հերախոսի մեջ մի քանի խաղեր ունեմ, ինչ որ գույների, ներկերի բաներ, որը կամ ինչ որ puzzle-ների, որ ինքնաթիռի մեջ զբաղում ե, է, որտեղ պետք, ա, պետք է անպայման պետք է աշխատացնեն։ Որտեղ էս լրահոսի մեջ, էս դեպիլյացիան մեջ, ուղակի ուղղ է զան հանգոցում անում։ Ես եմ խորտալի մի վախեցեք առեստական բանականությունից։ Գլոբալիզացիա չկիտի միջից։ Ապուշապ անգլագետ մարդիկ են էնտես բաներ խոսում։ 글로벌իզացիան մեր վերջը կտա բան, ասենք Թոմաս Էดิսոնը կամ Նիկոլա Տեսլան, որ էլեկտր энерգիայի հետ բաներ էին անում, Տեսլան մանավանդ, հա? Կամ Ֆարադեյը, ինչու՞ չէ, Ֆարադեյից սկսեց ավելին։ Իդեպ մարդկության պատմության ամենակարևոր օրը Մայքլ Ֆարադեյ օգոստոսի 29-ն, իդե ասեմ, օգոստոսի 20-ին Ֆարադեյը էլեկտր энерգիայի, հա, այդ քյուտը բանարեց, որ ղալիա ստանար ու ես ամեն ինչը ինչու՞ է հենց Ֆարադեյի արդյունքն այդ օր մինչեվ Թոմաս Էդիսոն հասնելը հիմա այդ երբ որ Թոմաս Էդիսոնն ու բանը լուսավորում էին կոպիտ ասած դա գլոբալիզացիա էր մարդիկ ինչո՞ւ գլոբալիզացիա կամ ինտերնետը գլոբալիզացիա չի դրա համար մի քիչ հիմար բաներ ա կամ պեչի փայքարել նրա դեմ ինչ անխոսապելի է ասկանես դու պահի քո տեսակը ապրի բան բայց Ես Ամերիկայում ապրելով հասկացել եմ մի բան, որ ինչքան ազատվես ստից արժեքներից, ինչ որ ստից բաներ, ասենք, փոքրուս մեզ ծերմանում են, չէ, հազարամյակների, բան, օքեյ, հա հազարամյակներ, ես չեմ չեմ կասկածի տակ դնում, մենք հազարամյակներ շօղորտ ենք, բայց դա առավելությունը արդյոք։ ասենք 5 բան առավելություն կա лиնի, չգիտեմ։ ը քրոնական բան բաներից հա ինչքան ազատվես այդ Ադատներից բաներից այդքան հագիստ կապրես ու այդքան ավելի ճիշտ ուղով կգնաս։ Իսկ հետ մնացածը մեսսուակի խանգարում է։ Ո այստեղ ոչ մի հлось հարցը տալիս եք, ի՞նչ կասեք dog-ի մասին։ Ո՞նք էլ ի՞նչ եք ուզում ասում։ Հիմա գիտեմ, այս մասը կտրելու են post-անեն, բայց ին, ի՞նչ եք ուզում, որ ասում։ Ինքը հայկական ֆենոմեն է, YouTube-ի ա ֆենոմեն մուջման չեմ կարող ասել։ Այո, անձնապես ծանոթ են, բազմից է շփվել են, զրուցել են, ինտերվյու ունենք, մատկերի փոխանակում ենք ունեցել, ինչպես նորմալ մարտիկ խոսում են, հա։ Ինչ կարծեք եք ուզում։ Ո՞նց կանչեցիք, ո՞նց, Ջոջան մեր բաժերը երկու տարի առաջ է, երկու տարի է դեմ բացատրում։ Անգրագետ, անհերապետես մարկանս մասին եմ ասում, նորից ովքեր որ դու բերեցիր PR-ից, այդ ապուշ հարցին որը լարիկինգը վլադիմիր պոզնարը քիչ араչիշատակած շմիթը ըը ոելի անուններ կտանք էական չի մարտ հասպան մանկապիճ և էլեկտրական աթորին դատապարտված մարդկանց հետ գնացել են ինտերվյուներ են արել Schmitter YouTube-ով մտեք, նայեք, Ալկատրասում փակվող են թվերին հոլովակը Ալկատրասը գործում էր։ Ամենադաժան ռեցեդևիստերի հետ գնացել են հարցազրույցի, որտեվ կարծել են, որ ժուրնալիստը, ինտերվյուըրը պիտի բացահայտի մարգքանց։ Ինքը չպիտի ասի սա լավ է կամ ваты, ինքը պիտի բացահայտի մարգքանց, ահա եւ նա։ Իսկ դոտ գլուխները որոշ պիտի կան եզրակացության։ Ահա եւ դան ովա։ Սպանեցիկ Ոնգեն է սպանեցիկ։ Նաֆտալին ուղեղներն են այդ մարդիկ, ովքեր ո՞նց բերիր, ո՞նց կարաիր։ Նաֆտալին ուղեղներ են, ովքեր սովետի ռոպոգանդայից բացի բան չեն տեսել, այդ սովետի ալիքում կարամենակ է, այսի Երևում, այսի Չիրևում, այսի շտամը ստանումա, տպվումա, այսի չի տպվում։ Այսի տպում ենք, այնի տպում ենք եւ այլն եւ այլն։ Ո՞շ մի բան չես կարա, այլ այլա բան, հա ես ազատ դարում աստվածիմ ես ազատարու մարտ հա լես մտքի մեջ լինի փիառ արեցիք ոնց կարայի գնայ ոնց ես, ես չգիտեմ այդ ինչա նշանակում ոնց կարայքը կա. ասեմ ավելին հիմա եթե դիտում ենք ամes կادرը լինի ես ասել եմ ել եմ, եմ ասում ցանկացած երկրում ցանկացած պահին հա եթե կարողանանք հարցազրույց մանավանդ այս ավականու հետ կապված հարցազրույց լինի յես էլի կգնամ եւ կնկարեմ, էլի հարցազրույց կվերցնեմ։ Մնականաբար։ Եվ այլի շատ, էլի մարկանց, շատ կոր, էլ մարքանցի, օրինակ շատ մեծ հաճույքով եւ ընդհանրապես զարմանալու որ հետ չկա հարցազրույց եւ չի լինի նայերի հունանյանի հետ ընկերներ։ Հիմա ի՞նչ, նայերի հունանյանի հետ Պողոսը գնար հարցազրույց։ Ոնց կարող են մեր ազգի սրբությունը սպանած այս այսենց մի հատ այսենց բահ հասարակությունըրա դու դե ասում ես նարի մի բան, որ եթե այդ, այդ հասարակությանը դամինո շփվում է, ճիշտ է, լավ լիքը լավ մարդիկ Կան, բայց այդ մարդիկ բան են, ասենց ծվրված են, ամենտեղ իրա համար, ասենց առանձին դեմը միշտ այդ, այդ, այդ ապորներն են դուրս գալի։ Ասկացեք։ Տեսեք, ըստեղ ասում են մաքուր հայակ, եղթոթ հայա, էսա ես չգիտեմ, ոնկեր։ Ես չգիտեմ։ Ոչ ու իմանամ ասեմ աստեության։ Ես հարց տվող եմ։ Մի քանի հարցերն եմ ես նախ ինտերվյուին լավ չեմ պատրաստվել։ Ես խոստովանել եմ prawalni ինտերվյու եր ճիշտ այդ միակ եզակի ինտերվյուն է, բան եւ այն է, բայց prawalni այն իմաստով ես կես ժամ եմ ունեցել պատրաստվելու համար։ Ինչ կես ժամ առաջ ասել են ես քաղաքից համար իրա դուս էի։ Կես ժամ ասում են, ես ինչ ժամին, ես ինչ տեղը։ Ես մտնում եմ Best Buy խանութ, տեխնիկա եմ առնում 1000 դոլարի ու վազում եմ նկարահանման, որովհետև ես օպերատորսքի չկարողացա գտնել կեշռամում։ Կխոստովանեն, որ ամեն ինչը դրել ենք բան եւ այլն, ո կամերայի կեսն էլ անջատվեց, որովհետև ժամանակ չկար ճարժանելու զարիատկա դնելու, եթե նկատում եք, առաջին 10 րոպեն 3 կամերայով աշխատում։ Երկրորդից անջատվում է մի 15-20 րոպեից, արդեն երկու կադրը աշխատում, ովշի պլան ու բանին։ Догинный корпоративный план, им крупный планачика. Чи каըլելի է, ժողովուրդ ջան, դա չի կարելի այսքան պրիմիտիվ բան։ դու ասում ես երկիր։ Ի՞նչ զա ռեմոնտ, ես եմ դուխ սլավախ։ Ես չգիտեմ, հա, բանո, ոչ միացնա վերանորոգում, ես չգիտեմ, չեմ կարող ասել, դրա համար չեմ ուզում մտնեմ բան մեջ, ոչ չգիտեմ։ նա վայջան ամեն ինչ 알아 որ կարողանաս Տերպետրոսյան հետ ինտերվյուն անաս նարեկ մկրչա նարեկ ջան եղբայր մա դուք ինչ տարիքի է նարեկը բոլոր դռները թակել եմ այո լևոն տերպետրոսյանը իմ կարծիքով այն լուրջ մտավորականն է իմ քաղաքական առումով ոմակը փահալակեն այո ուզում եմ պարոն մուսենյանին դիմել եմ գրել եմ արդեն քառն է եւ այլěn չի լինում ոչ մի ձեւ եթե դիտում են այս youtube-ի ալիքը եթե բայց էլի կգրեմ այս ձեզ համար պահին ձեզ համար ժամին հարցերն եկ ուղարկեմ հնարավորություն ստեղծեց զրուցել առաջին նախագահ Լևոն Տերեփետրոսյանի հետ ծացեմ որ ես իրան ասենք իր բոլոր գործերին ծանոթ եմ իր հաթորները իմ տունն են ու ես կարծում եմ որ ինքը որպե՞ս մտավորական ուղղակի հանճար է որպե՞ս նախագահ կարող ենք բանանակցել բայց որպե՞ս մտավորական եւ մտածող մարդ իսկ մտածող մարդ հետի բացառի Երևույթը ես շատ կուզենամ, բայց ոչինչ չստացվում։ Ասենք հիմա լավ, նախագահին չեմ համեմատում, բայց են Քերոլայն Հոքսի հետ ինտերվյու ունեմ, Վլադիմիր Պոզնարեդի հետ երեք հատ ինտերվյու ունեմ, այնտեղ բանի, հա, Ադամ Շիֆի հետ, բանի, Էնտոնի Պորտանտինոյի հետ, ասենք լոջ Մարկանցի հետ հարցազրույցներ ունեմ, նա շուտի շուտ սկս تاک լրագրող եմ, ոնց կազմակերպեն այս հարցը։ Ոնենց որ հուսամ մի բան կստացվի։ Ահա դա է գրեցին։ Լեոնարդըսի agent-ն է։ Հիմա Լեոնեդի դնամ, ասեցի թե Համազային Վեց Տերպետրոսյանին դի գնամ։ զ... Անգեր, ես ժورնալիստ եմ։ Ինտերվյու եմ, ինչ չի դակսկրում։ Ես իրանք գնամ կարծնամ։ Պարոն Տերպետրոսյան, դուք ռուսի agent եք։ Ու քոսեմ իրա պատասխանը։ Ինչի բավարարին ձեր պատասխանը։ Կսխսեմ փորփրել, եւ դուք որպես դիտող կհասկանաք, ինքն անկեղծ է, սպարի չէ։ צלוגական է թե ոնց էլ հասկացեք հայ մարդը վերջի վերջի աստծոածի մեծ ինչ օր օսիագին Նարեկ Մկոչյան մառնից հա մեր ազելոս օրնալավ իշեցիր օգե շնորհակալ եմ Այսքան անկերներ ինչես արթարանում հարցնում են չեմ արթարանում բացատրում եմ հարգելի արև բացատրում եմ որ չի ոքը մի խոսքով իր սերս արցանից կցանկանայի իհարկե կցանկանայի իհարկե կցանկանայի բարովեր քոչյանից ոնց կցանկանայի եթե կան մամլո խոստնակները եւ այլն ցանկացած պահին վաղը զանգ են ասեն համաձայն ենք ցանկացած պահին թռնում եմ գալիս եմ

Շախմատը ուրիշ դու կոշկակար ես։ Լուր գնա կոշիկ կարի, սիրուն լավ vorakyal հայկական կոշիկներ, տարախներ, քարախներ, հասկանու՞մ ես։ Ոնց ասենք, էդի հնարավոր չէ, ելի անգամ պատկերացնել։ Ինչ ճիշտ բաներ են խոսում։ Այդ է ազատյանն է, ասեմ, շնորհակալ եմ։ Ափսոս վանոյ հետ հարցազրույցը տենցել չի լինի։ Ափսոս, իրոք։ Ես օինակ Վանո Սիրադեգյանի հետ, եթե, նո, ենգա Դուբայում էր ապրում այդ արդեն բաց ինֆորմացիայա, երբ որ մի քանի անգամ եղել եմ Դուբայում, որոշ ուժերի հետ հարցուփորձ եմ արել։ Ես գիտեի ի՞նչ էի պատկերացնում իրա այդ հարցազրույցը։ Վերցնում եմ իրա գյադաների ժամանակ աշխատությունը։ Ու ասենք մի քանի տող քարթալով գյադաների ժամանակից, որը կարծում եմ, փայլուն, ուղղակի հիմա էս ինքը հոդված չէ, ինքը վեբ չէ, ինքը նովել չէ, ինքը ինքը эսե է մի հատ ինչ որ բարեալիստական, հա։ Քարթայ գյադաների ժամանակից հատված ու իր մեջ ես բան չնո լսեի 30 տարի անց։ Լոսեդ, նեզդեղի, ս, ես կարթայով լսեմ, նույնն ասած չեմ գարեգին ներդեհի տեստացյուն անշնորհակալ ժողով։ Պատկասում ես հետ ինչ։ Միխոսկով։ Կորլոս։ Ես կարլոսին բլոկ են կանում, միխոսկով, ինչ որ արդեն ջերեկանում է, ասենք լուրջ մարտ ուտը։ Նկարից նայելով 80-ականների նկարը, ասենք հիմա 40-ն անց մարտ պիտի լինի ու չրիկ չրիկ բաներ է խոսում ինչ ինչ Այսքան անգնի լավ, մենք արդեն մեկ ժամ 15 րոպե զրուցում ենք, ինչպես ասել էի YouTube-յան ուղիղ եթերները ավելի հաճախակի դարձնելու, թե պետք հարցեր կան, ե, ե, ես որ ասեմ շտապում եմ, սուր չլինի, ուղղակի ինչպես ասում եմ իմ դասախոս, ամենից ճափի մեջ, հա, մարդքան զզվացնել չի կարելի։ Իմ տերը Քոչարյանին կհարցնենք, այսքան հեղա այսքան խեղաթյուրված պանդուղ դարձած ճակատագրերի պատասխանը ոնց է տալու դե որ մի օր գնամ եթե հանկարծ ստացվի միգուցե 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 ո՞վ ստեղ ինձ նայev աջակցություն ուղարկեց արտուր նադարյանը շնորհակալ եմ ընկերներ սուպեր չաթում ها Super chat, շնորհակալեմ շատ։ Ա- Պստեմ եթե հարց բաց թողել եմ, կոչաբատանեմ րաֆո ջան հարала <coughs> կաֆուրտու անջատի ինչ անեմ ոնկեն դեր ին ուրեմն որևէ տեսանյութի մեջ որևէ բացի բաց, բաց հայերեն լսած կա ես դրա պես զարմանում եմ որ հայոց լեզվի ճկունությունը հաշվի առնելով մարդիկ դեռ այդքան կոպիտ եւ գարեիք հայհոյում են Ես լսել եմ ահիթը մաշխատում եւ բարերը իմ զենքերն են։ Ամեն ամեն աիլանդակ հայհոյան կարելի է շատ գեղեցիկ շրջանցել։ Միու որ ավելի ուշոր հանդիպենք կբացատրեմ ինչպես։ Վերջի լավ, գնացի։ Լավ, Թաճան կարծում եք երրորդ հանդամաշարային պատրաստ կսկսվի ոյ ես չգիտեմ, կասկածիտե ինչ այսպես բաներ գլոբալ բաներ չեմ պատկերացնում, իմ կարծիքով երրորդ համաշխարհայինը ուրիշ ձևաչափով է ընթանում, այն ընթանում է երևի արդեն չգիտեմ երևի Եփանց ասենք գրիմի միացնամ թե Դոնբասի վրա գործառույթներով։ Երրորդ ար մենք միշտ պատկերացնում ենք ինչ-որ այնպես બોલોրը બોલોրիտեմ զենքերով, բաներով, ատոմի միակ լավ բաներնա որ ինքը զսպիչ գործառույթ ունի։ Ես չեմ պատկերացնում, չեմ չեմ հավատում։ Մի հատ լավ ֆիլմ կա The Day After։ Ձայնը postle, որը պատմում է հենց ատոմային ռմբակոծությունից հետո։ Մենակ այդ ամենը հաշվի առնելով չեմ կարծում որ գիտակից որևէ որ մարդ մտնի երրորդ հանդաշնասրայինի մեջ, որովհետև հասկանում ենք դա լինելու է ատոմային Դրա համար ლოկալ քրիվները շատանալու են եւ արդեն շատացել են, տեսնում եք ինչա կատալվում։ Դա, հա, տենց լինելույ է անդաթար, մերձավոր արևելք, Կովկաս, Ասիա, դա մշտական այդ տնկացող վերքերն են աշխարի։ Գոլեայի հարցը, Թայվանի հարցն է սրանալու անպայման, մերձավոր արևելքը եւ տեսնենք ուր մեր վերջը ինչա լինելու, մենք պետություն ենք турքական աշխարի մեջտեղում ծովարած։ Պես կետերն են, որոնք երրորդ հանդամակալ այն, որպես դուք եք ապացերացնում, որ բոլոր բան հա ինչ որ ոնցոր կա, ոնցոր յեղելա, չեմ կարծում պես բան լինի։ Как вы думаете, с Израилем это Путин организовал? Այո, աստվածым, ոչ սпраստա, մեկի հանգարց Պաղեստինցիք հարձակվեցին։ Ես կարծում եմ խեղճ Պաղեստինցիք խեղճում եմ, որովհետեւ իհարկե ճշող մեծամասնությունը անդրադետ վիճակի մեջ են եւ իրանք օգտագործվում են հաստատ ուժերի կողմից։ Այլե Իսրայելին չեմ ուզում պաշտպանեմ, ինքը Իսրայել վրակ եspdի հասկանանք Իսրայել վրագ ու ոչ նոր հազարամյակներով երբ որ Տիգրան Մեծը փրկեց բառացիորեն Եգիպտաստ Եգիպտոսից փախած հայաներին եւ տեղավորեց ներկայիս նախիջևանի շրջանում եւ այսօր ո՞վ է մեր մեջ ապրող հայաների հիմնականում այդ այդ պատմական արմատները գոյ ունեն գոյը շատերը չգիտեն որ իրանք հայային ասում են այդ մի ազգանվեր չհասցան կարողան նեղանան ոմանք բայց մի խոսքով իոնիսյան ինչ որ տենց դոնս ունս ազգանով ասում են որ հենց այս ժամանակներից է մա էլի չվիրավորվում են կամ ինչ որ ես չեմ ուզում ոչ մեկին տենց բանկա հա ուսուանաստիություն կա իտանք ոչ միայն դավաճանեցին այլ ամեն ինչ արեցին որ հայկական պետականությունը լուցալվի եւ մինչեւ այսօր ընդհանրապես իսրայելի վարած քաղաքականությունը հետեւյալն է շուրջ բոլորը քաոս ինչու բաժլայ եւ վարствую գլասում էին հին հռոմում բաժանիր, որ տիրես եթե իր կողքերը լինեն բոլորը հضور բոլորը բան նման չափսի տարածաշրջանային երկիրը չի կարող գոյատևել չորս բոլորը լինի քաոս, որ իր անվտանգությունը չսասանվի։ Տեսեք Բեյրուտում ինչ եղավ, տեսեք Սիրիան ոնց բախարակվեց, տեսեք Իրաքը ոնց ինչ օր անցավ։ Էլ չմասսում մնացած հա բոլոր այն երկրները, որոնք իր վրա հարցակում են, գործելիվ ինքը նկատել է, որ վնասը, վնասը, վնասը ինք այդ երկրները հասելաներան, որ քանդել նախաղային կախեն եւ մնացած գործարանները, բայց ուրիշ թեմայով քիմիական զենք հակիրճ եւ արին եւ արին շատ խելացի ժողովուրդ են չի կարելի թերագնահատել ու իհարկե կրոնը աբրահամական կրոնների հերինակները իրանք են հիմա մեր հավատացյալ եկեղեցիները չեն ընդունում դա, բայց դա փաստ է, դա բան ու ամենաուժեղ բանը հավատն է։ Երբ որ հազարամյակների հավատը ժողովուրդը ձերից վերցնում են եւ կեղծ ու շինցու բան են ներդնում ու մանավանդ ռամիկ դեդոսում նասիդե գավրամ, նո, մահմեդականությունը եւ քրիստոնեությունը, մեկը ագրեսոր է, մեկը, ագրեսորը, մեկը ռամիկ։ Քրիստոնեությունը ճգնաвор կրոնն է։ Ճգնաвор, կրոն ճգնաвор, եւ ոչինչ հաշ չկա դիմացի ընդեղ լավ կլինի հետո մի օր բանը աստված տալիս է թուլերին ու չէ, ուժեղներին է տալի փորձությունը իմանալ ովոր կհաղթա, այսինքն քես ցարքումա ճգնաвор քես չի մեծանում, քես չի հանում է։ Իսլամահմեդականությունը հակառակը, բայց նույնն են հորինել, ինչու որ արճակատում լինի, որ փրթեն իրար, որ իրանք մեշտերները ապրեն նորմալ, ուտենցը յեղելա։ Եթե իրանք են հորինել այդ ամenchը բոլորը հрьяաներ են, ինչի իրանք այդ կրոնի հետևորդը չեն հարցամ տալի։ Ինչի են իրենք իրենց հազարամյա կրոնին դավանում իսկ մերպես ժողովուրդներին որպես փորձ բերեցին օտար կրոն փաթաթեցին մեր բարանովս։ Մի հատից բացատրեք։ Մենք հազարամյակներով ծովիստով երկիր ենք երտում մեր հին աստվածներով։ Տաճարներ էինք սարքում մեր հին աստվածներով։ Մենք շնորհակալ ենք մեր հին աստվածներից մեր ամեն ինչի համար, գթասրտության համար, ողորմության համար, մեր Տիգրան Մեծի համար, մեր, չգիտեմ, Արշակունների համար, ովքեր որ կային, այդ։ Չէ, Արշակունը չէ, Արտաշեսյանների համար կներեք, Արտաշեսի եւ Ոոնացածի համար եկան եւ մի խոսքով եղաբեն ոչ եղավ։ Հիմա ես չեմ մտնում այդ պատմության մեջ։ Էլի Բրազիլիա եւ վlastու։ Կաոս, որ կառանան իրանք դիտություն անեն ամեն ինչին, ու այդ այդ իրանս ճերագիրն է։ Եթե մենք նյակը մենք ուրիշ ձևան չկայերի, իհենց ասել, բայց մենք տեղ տվել ենք հասակման այդ հին ժամանակներում մեր դեմ շատ դավատություն ելղավ մերոնքել մասնակցեցին այդ դավատությանը հապտեյ քրոնոպեչի խառնալերը դե ճիշտ է հա ճիշտ բանկա է դե հա տարբեր հասկացողություն ունեմ բայց ես խոսում եմ այդ երևույթի մասին այսքան անկեր ես շնորհակալ եմ ուշադրության համար մաղթում եմ լավ նո բարի գիշեր արդեն արևմտյան արևելյան աշխարհում ես մոտ երկու օրն օր է սկսում քայլել ասել բաղ երկու շաբաթի ենք աշխատանքի զինված էներգիաով օֆքեշ բարձրնօթագրված ցանալիկին խնդրում եմ բարձրնօթագրվեք ինչպես իմ բազմաթիվ հետևորդները Facebook-ում, ինչքան YouTube-ում ավելի կանոնավոր եմ դարձնելու լայֆերը, ինչպես եւ անում եմ պատասխանում եմ հարցերին եւ մեկնաբանում ստեղծված իրավիճակը։ Շնորհակալ եմ հավատարիմ հետևորդներին, հուսամ հետաքրքիր էր։ Կանդիպենք հաջորդ թվարկմանը լավ եք։